Բարև ձեզ, այսօր իմ զրուցի ընկերներն են սոցիոլոգ Արամ Վարդիկյանը եւ ազգագրագետ Մխիթար Գաբրելյանը։ Բարև ձեզ։ Շատ շնորհակալ եմ, որ ընդունեցիք հրավերը եւ եկաք զրուցի, շատ ուրախ եմ ձեզ երկուսին միասին այստեղ հանդիպելու։ Եթե այսօրվա զրույցի շրջագիծը կարծում եմ, որ Եվ Արամը ուշադրություն է դարձրել այս վերջի շրջանի զարգացումներին, ես գիտեմ, այսպես ասած Չարլեզները բամբասել են քո մասին Արամ ջանի մոտ, եւ Մխիթարն այնպես որոշ դիտարկումներ հաստատ կունենա։ Ինչի մասն է խոսքը, պատերազմից հետո սովորաբար հասարակությունները փոփոխություններ են կրում, անկախ նրանից այդ պատերազմը հաղթական է լինում, թե պարտություն է գրանցվում, բայց հատկապես պարտություններից հետո լինում են ճգնաժամային իրավիճակներ, որոնցից հասարակությունը տարբեր կերպ են դուրս գալիս։ Հարցածումս հետևյալն է, կուզեի զրուցեինք ալ ճիշտ այս խնդրի մասին։ Նախ, ինչ դիտարկումներ դուք ունեք ձեր մասնագիտական դիրքից և ձեր կողմից, արդյոք փոփոխություններ նկատելի են, թե պարզապես այդ խոսակցությունները, որ մեր հասարակությունը փոփոխություններ է ապրում, դրանք զուտ այդպես խոսակցություններ են։ Միգուցե սկսենք այստեղից, հետո։ Շատ շնորհակալ եմ իսկապես հրավերի համար, հետաքրքիր հրավերի համար։ Շնորհակալ եմ նախ եւ առաջ ոչ սեփական ռեֆլեքսիայի հնարավորություն ստեղծելու համար նույնպես, որովհետեւ խնդիրը, որ բարձրացրեցիք, իմ կարծիքով գոնե եւ հույս ունեմ շատերի կարծիքով խնդիրը իսկապես լուրջ է։ Հետպատերազմյան հասարակություն կամ իրավիճակը ավելի եթե սրվի հենց ներպատերազմական իրավիճակի մասին պիտի խոսենք, որովհետեւ ոնց որ թե մենք դուրս ենք գալիս հենց տեղի ունեցավ պատերազմ, ինչ խոսք, բայց երբ որ հետահայաց դիտարկում ենք, տեղի ունեցավ պատերազմի երևի թե ինտենսիվ փուլ, այնպիսի պատերազմ, որին մենք սովոր ենք, կամ սովորական տեսությունը, կամ սովորական մարդ կասի, որ ահա պատերազմը սա է, երբ որ ճակում են, սպանում են, իսկ այն մնացած բաները ցանկացած առումով հետ պատերազմ են։ Սրանք իհարկե մոտեցումների խնդիրներ են, բայց դրանից նույնպես դուրս գալու, կամ եթե ոչ դուրս գալու, համենայն դեպս դրա մասին մտածելու, դրա մասին նպատակադրված մտածելու եւ դրա մասին ուղղորդված, չեմ կարող ասել ճիշտ մտածելու, բայց նպատակադրված մտածելու կարիքը անպայմանորեն կա, ինչը դժբախտաբար մեր հասարակությունում ինձ համար առաջին հայացքից անսպասելիորեն գոյություն չունի։ Այսինքն, թվում էր, թե սարսափելի իրադարձություն տեղի ունեցավ, ամբողջությամբ որևէ կերպ չանցավ, նոր զարգացումներ եւ նոր ձևերի տրանսֆորմացվեց, որոնք հեռանկար ունեն անպայման, կարճություն ունենամ ասել, որ ունեն բացասական, իսկ երբեմն նաեւ խիստ բացասական հեռանկար, անցանկալի հեռանկար եւ ցանկացածի պարագայում առաջին հայացքից անսպասելիորեն պակաս ռեֆլեքսիայի են արժանացած։ Միևնույն ժամանակ անսպասելիորեն բառն է այստեղ սխալ, որովհետև ահա դիագնոստիկ ինդիկատոր, որ ոչ, դա սպասելին է։ Մեր հասարակությունը, որը անցնում է եւ անցավ ցնցման միջով, սիմպտոմներից մեկը ռեֆլեքսիայի բացակայությունն է։ Ամենայն հավանականությամբ ռեֆլեքսիա գուցե կա, բայց սա էմոցիոնալ է, դատողությունները պակաս ռացիոնալ են, տարածված դատողությունները պակաս ռացիոնալ են, գիտությունը լռում է, ռացիոնալ դատողությունների կրողները համեմատաբար լռում են, եւ առաջին էլեմենտը, որ ես այստեղ կոպիտ ասած ոտի վրա դուրս կբերեի, եւ նաեւ է, որ այսպիսի առիթ ստեղծվեց հենց այս դռնից մտավ իրավիճակի մեջ, դա ինձ ոգևորում է, եւ պատրաստակամությունս այստեղ հայտնվելու հենց պայմանավորված էր հարթակի հնարավորությամբ։ Շատ գնալ է, Արամ,
Ես Մխտարյան, ես մի հարցը, այսպես մի քիչ զարգացնեմ, զգացի ու բանը կուզում ասել, հետո կփոխանցեմ ձեզ։ Գիտեք, նայեք, ասենք, երբ մենք խոսում ենք այն մասին, թե հասարակությունը ռեֆլեքսիվ չի մոտեցել այն ամենին, ինչ իր հետ կատարվել է, իմ մոտ ես ինքս էլ այդպես մտքեր ունեցել եմ, բայց հետո ինչ-որ մի պահ սկսեցի նաև մտածել մի փոքր այլ կետ։ Այն իմաստով, իսկ արդյոք ընդհանրապես հասարակությունները իրենք այդպես խիստ ռեֆլեքսիվ լինում են, ինչ նկատի ունեմ։ Այսինքն հասարակության մեջ ռեֆլեքսիա, այսինքն ինքնաճանաչում, չէ՞, այսինքն իրողության ճանաչում, այսինքն ինձ դա տեղի անում, երբ որ ինչ-որ մտքի կառույցներ կարողանում են երևույթից էմոցիոնալ առումով մի փոքր անջատվել և, այսպես ասած, վեր կանգնել և կարողանալ կողքից նայել երևույթին, ինչ է կատարվում, ինչ է կատարվել, այսքան այդ սառը դատողական, վերլուծական մտածողություն է, որը սովորաբար սովորական մարդիկ շատ հազվադեպ է, որ անում են, բնություն է բոլոր տեղերում, բայց դա պետք է անեն որոշակի և ինստիտուցիոնալ մտքի կենտրոններ և ասենք նաև էլիտաներ, հա։ Հիմա մեր հետ ես ինքս չեմ ուզի ես պահին երկար խոսել, որովհետև ամեն դեպքում ես վարողն եմ, այս տեսանկյունից եթե նայում ենք խնդրին, արդյոք ընդհանրապես ոչինչ չի կատարվում, թե ամեն դեպքում ինչ-որ բաներ կան, որոնք որ պետք է կարևորել և ուշադրություն դարձնել։ Տեսեք, խնդիրը որն է, եթե դառնանք ձեր առաջին հարցին, հա, մեծ հաշվով պարտության ընկալում կարող է լինել մենակ այն դեպքում, եթե կա հաղթանակի ընկալում։ Այդ տեքստերը, որ 91 թվականից մինչև օրս մենք լսել ենք, այո, մենք հաղթել ենք 1994 թվականին, բայց այստեղ ամբողջ խնդիրը հետևյալն է. Պետությունը չի հաղթել և չի հաղթել իշխանությունը։ Պատերազմը ըստ էության հաղթել են նվիրյալները, գոնե թե խոսք առաջին պատերազմի մասին։ Կատնենք ավելի շատ այդ ֆիդայական չէ։ Մենակ ֆիդայական չի, նվիրյալները, որոնք հասկանալով պատերազմի, ոչ թե քաղաքականության, այլ պատերազմի ընթացքը, առանձնահատկությունները ընթացս կայացրել են նաև պատերազմում հաղթելու ինստիտուտները։ Բանակ, կանոնավոր բանակ, կանոնավոր զորամիավորումներ և այլն և այլն։ Դրան հաջորդած քայլը, որ պիտի տեղի ունենար, հաղթանակի կապիտալիզացիան, սոցիալական և պետական մակարդակներում Հայաստանում ըստ էության տեղի չի ունեցել։ Հաղթանակը շարունակել է մնալ ժողովրդական, հաղթանակը շարունակել է մնալ ազգային, հաղթանակը չի դարձել հասարակական։ Այսինքն հաղթանակը ինքը եղել է և կար զգայական սենսիտիվ մակարդակում։ Իսկ ինչ է նշանակում հաղթանակը հասարակական։ Հասարակական մակարդակում հաղթանակը իմ ընկալմամբ և մարտաբանական տեսանկյունից ուրեմն պիտի լիներ հետևյալը։ Կապիտալիզացիան, սոցիալական, ֆինանսական, քաղաքական և այլն և այլն և այլն և բոլոր առողջացման գործընթացները պիտի ունենային նպատակ այդ հաղթանակի արդյունքում, հզոր պետություն, բովանդակություն ունեցող պետություն և հզոր հասարակություն ունենալու, այս դեպքում խոսքը վերաբերում է և Հայաստանի Հանրապետությանը և Արցախի Հանրապետությանը։ Այսինքն պիտի գնար այն պրոցեսը հասարակական դաշտի, քաղաքական դաշտի, եթե կուզեք ինտելեկտուալ դաշտի, էլիտաների, որը մենք անվանում ենք ըստ էության պատերազմի դաշտում հաղթանակին պիտի հաջորդեր պետականաշինության, դասական առումով պետականաշինության, նոր տիպի պետության, Հայաստանի երրորդ հանրապետության կայացման գործընթացը։ Ցավոք սրտի նման գործընթաց մենք չենք ունեցել, Եթե այդ գործընթացը չենք ունեցել… Բայց երևույթը, որ մեր հետ տեղն ունեմ, դա պետություն չէ՞, այսինքն մենք ունեցել ենք
պետական ինստիտուտներ, նախագահ, ընտրություններ, պետություն, կոպիտ ասած, մենք ունեցել ենք թղթի վրա։ Չէ, մենք ունեցել ենք պետություն, իմ ասածը այդ չի, իմ ասածը այն է, որ այդ պետությունը, որ մենք ունեինք, չէ կարողացավ հաղթանակի կապիտալիզացիան կազմակերպել այնպես, որ ինքը դառնար ավելի հզոր, ավելի ազդեցիկ, ավելի մրցունակ, ավելի մրցունակ եւ գաղափարական տեսանկյունից ավելի մրցունակ։ Պետություն եղել է, բայց դե խնդիրը այն է, որ այն քայլը, որ պիտի արվեր 94 թվականից հետո, դա չարվեց։ Ամենակարևոր քայլերից մեկ, ասենք, դաշտային հրամանատարը պիտի չդառնար գեներալ, գեներալ-մայոր, գեներալ-գնդապետ, եթե չուներ համապատասխան զինվորական կրթություն։ Ինքը պիտի դառնար Հայաստանի ազգային հերոս, ինքը պիտի ստանար պետական ամենաբարձր պարգևները, ինքը պիտի ստանար պետության կողմից առավելագույն երաշխիքներ իր վաստակի գնահատման եւ բարեկեցիկ կյանք ապրելու, բայց ինքը պիտի չլիներ այնտեղ, որտեղ ինստիտուցիոնալ պատրաստվածության առումով ինքը անելիք չունի։ Դաշտային հրամանատարը որպես կանոն չի կարող կայացնել պրոֆեսիոնալ մարտունակ բանակ։ Դաշտային հրամանատարը կարող է դառնալ գնդի լավ հրամանատար։ Դաշտային հրամանատարը կարող է դառնալ, չգիտեմ, դիվիզիայի կամ բրիգադի լավ հրամանատար։ Մնայք, եթե դա տեղի չունեցել, ասենք առաջին, այսպես պայմանականում ասում, առաջի պատերազմից հետո կամ զինադադարից հետո, 94 թվականից հետո, դա ինչ, ուզում ասել, դա ինչ իներցիա ունի հենց այս պատերազմից հետո, ինչ ազդեցություն այս պատերազմից հետոի վրա, այսինքն, եթե դուք կապեցիք իրար, չէ՞։ Այո, եթե ես հաղթանակը, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ոչ թե որպես հայ, ոչ թե որպես ազգային հպարտության, ոչ թե որպես պատմական հիշողության, ոչ թե որպես կոլեկտիվ հիշողության ինչ-որ մի էպիզոդ, այլ հենց որպես քաղաքացի, եթե ես հաղթանակը չեմ զգացել, որն է հավանականությունը, որ պետք է այդ պարտության համար ցավ ապրեմ։ Հասարակության մի հիմնական հատված էստեղ իհարկե հենց հասկացելիա նաև են, թե դասական առումով, դասական այս սոցիոլոգիական ձևակերպմամբ, ես չգիտեմ, մենք հասարակություն ունենք, թե չէ, դասական, եթե բոլոր կատեգորիաները դնենք ու փորձենք այդ սոցիումի կենսունակ, չգիտեմ, եւ այլն, ժամանակակից հասարակություն, պազլը, այո, ժամանակակից հավաքել, մենք այդ պազլը կհավաքենք, թե չէ, դա էլ այ համար վիճարկելի, բայց եթե որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի ես այդ հաղթանակի կրողը չեմ, է բնականաբար պարտությունն էլ իմ համար ցավ չի դառնալու ընդհանուր առմամբ մի հիմնական մասի համար, բայց կա, չէ, այդ անվտանգության կորստի, ասենք, զգացումը, որ համատարած է, Երևանում չկա, չէ, Երևանում, Շիրակում չկա, Լոռիում չկա, այդ անվտանգային խնդիրները կան մեծի մասամբ այնտեղ, ինչքան ես հասել եմ դիտարկել, որտեղ հայ-ադրբեջանական սահմանը արդեն դարձել է տեսանելի, շոշափելի, սրված այնտեղ կա, բայց ասենք շատ սուր այնտեղ է, բայց ամեն դեպքում ամենօրյա խոսակցություններում մարդիկ ունեն այդ նաև տագնապը, չէ՞, կա, ավելի ճիշտ ես ուզում այդ էլ քննարկենք իրոք, կա այդ տագնապը, թե չկա, ընդհանրապես մի մասի մոտ կա, ու ինչ այդ տագնապը ինչ է տալիս, ինչ որ ինչ միտումներ կարող է ստեղծի, թե ինքը պարզապես այնց տագնապա օդի մեջ, որ այնց անցնելու է գնա, իսկ մենք այնց ինքնահոսի շարունակելու ենք։ Դրանք բոլորը ինքնահոսի եւ այլն, դրանք բոլորը որոշակի սիմպտոմներ են, պիտի հասկանալ նախ ինչի սիմպտոմներ են, բայց ելի եթե թույլ տանք Մխիթարի նման մի փոքր, չեմ ասի ոչ մի դեպքում պատմական, այստեղ պատմական հետազոտություն չեմ կարող ցույց տալ, բայց հետահայաց դիտարկումների այսպես էքսկուրս փորձենք անել։ Այո, ի՞նչ խոսք, հաղթանակը ազգային էր առաջին պատերազմում, այդ պայմանականությունները հստակ որոշենք, որ խոսակցությունը հեշտ ստացվի, որ ամեն անգամ չկակազենք, թե ինչի մասին ենք խոսում, առաջին պատերազմ, երկրորդ պատերազմ, 44-օրյա պատերազմ եւ առաջին Արցախյան պատերազմ։
Simbolic arumov pata hachtanaka ascain, ești vorba de paterazme, inca cărcăneț, vera hișețreț, e vera caruțeț, ascain paicari element nerov, nu-i nakanațaf, reprezentația nere, aras pe la banuțiun, aras în narativ nere, fidaia ca nuțiun, hărum nere, tasninirul, dar aver cixanirul, dar a scăzbi zeverin, jocat nerin, e mânațați, mânațați oamenii, ce e vaha, scăzeți asticea na barze, va vorvel, e nicior sociologia, e vorbim de sociologia, de gerilianeri, trama banuțiam, fidaia ca nuțiam, trama tramabanությամբ սկսեց ձևավորվել, ինչը որ ծայրահեղ տրամաբանական էր, բայց ճիշտ էր արդյոք, սա ուրիշ հարց է. Ուրեմն սա զարթեց կոլեկտիվ գիտակցության մեջ կայուն բյուրեղացած և ամուր տեղ հերոսները պետական չէին, հերոսները ազգային էին, ազգայնական նարատիվներով վերականգնվեցին սիմվոլիզմները, երկերը, մյուսները. Ինչպես տեղի ունեցավ պատերազմը, կամ պիտի ասել հաղթանակը, ինչպես տեղի ունեցավ հաղթանակը, տեղի ունեցավ, գիտեք մի տերմին, հիմա ոտի վրա հնարեմ, հաղթանակը որոշակիորեն հետագա կապիտալիզացիայի, ի վնաս հետագա կապիտալիզացիայի տեղի ունեցավ ոչ ֆորմալ կամ բառ օգտագործեմ վերնակուլար, այսինքն եթե անտրոպոլոգիայում այդ բառը ինքը ավելի վատ հետևանքներ ունեցավ առօրյա, այսպես ասած, հեսա ցույց տամ, այսինքն դիտարկումներ, ես ասես դիալեկտիկա չեմ կարողանա հաստատ ներկայացնեմ, բայց դիտարկումներից բազալը բերեմ, եւ ուրեմն ահա ինչն էր նպատակը, ինչն էր նպատակը, նպատակը ազգային պատերազմում ազգային հաղթանակներ, որը ստացվեց, այստեղ մի հատ թակարդ կա, որ ազգային պատերազմները երևի թե չեն ստորագրում դոկումենտների տակ, որովհետև դրանք նույնպես վերնակուլար են, այսինքն չստորագրվեց եւ դրա մեկը չասես, թե գիտեք ինչ կա, հիմա եկեք մի հատ ստորագրենք, որ մենք կրել ենք, կրվել ենք, կամ կրիվ պրծելա, կամ չգիտես ինչ ա եղել, մենք ազգային կոպիտ ասած ձեր դաշտն եմ ընկնում, ազգային ծեսը դոկումենտով չի դատարում և վերապոխվում ուրիշ բանի մեջ, հանրային պայմանավորվածության արդյունքում է, այսինքն ոնց որ թե պլան մինիմում ազգայնականության գերխնդրի, ազգի գերխնդրի պահպանման պլան մինիմում լուծվեց, զոհերը դատարեցին, Արցախը հայացվեց, ազատագրվեց, առաջացավ նարատիվ անվտանգության էլի առասպելական, որ այս հերոսները միշտ և միշտ ինչպես հիմա ոտքի կկանգնեն մեկ և աշխարհագրական նույնպես այդ բուֆերային գոտիները մեր արխայինության համար են, ահա, այս պատերազմը փաստորեն ինքը չուներ նպատակ ստեղծել պետություն։ Պատերազմի առաջի պատերազմը, առաջի պատերազմը գիտեք ինչպես, շարժման շարունակությունն է, ինքը շարժման շարունակությունն է, որ այդպես զարգանա շարժման, եւ ախր երբ որ պարացուին դետը այդպես տերմին կա շքերտը սուվերենի ծետների հետխորտային երկրներում իրականացավ, այսպես կոչված հայկական կեյսը որոշակիորեն տարբերվում է այն պատճառով, թե մյուս երկրները մեծ հեգեմոնից ազատություն էին պահանջում, հայերը վերականգնել էին իրենց ազգային ազատագրական նարատիվը, և որի մեջ մասամբ ձեռի հետ տեղավորվեց պետության լինելիության նարատիվը նույնպես։ Եվ երբ որ այդ հարցը լուծվեց, այն հասարակական ֆորմացիան, որը արդյունքում մնաց խաղաղ պայմաններում, սկսեց շարունակել երևի թե ավելի նման ոչ թե հետպատերազմական ինչ-որ ռեալիաներին, որ
Ara tăgăc paterazmă, cărelec, mi-a tăgăc, namusov, ehec, pan, ce? Încă cărcăneț, sovora ca în realianere, formația neri, cătru ca înțum neri. Adam, în mod sens mi-a arțat, arăși am naechimă, etnicvăt, te duc te mahitar, vă hosume, că n-ai avies, incea stațum, stațum, a văd, nu arăci paterazmă, ce to, menc, ես համաձայն եմ, որ մենք եւ Մխիթարյան մտքեր, որ մենք հաղթանակը չկապիտալիզացնենք պետականաշինության տեսանկյունից, նաեւ ձեր այդ վստահության իրաշարունակումը լրացնում եք, որ մենք այդպես էլ թե 88 թվի շարժման ժամանակ, թե պատերազմից հետո մենք այդպես էլ չունեինք ձևակերպված, այդպես ասած, բան հեռանկարի պատկերացում, թե ինչպիսի պետություն ենք մենք կառուցելու, որ կառուցենք, բայց ու այդպես ապրել ենք, նաև այդ տեսանկյունից էլի կարևոր միտք է, դեն, որ ասենք երբ որ ազգային է պատերազմը, դու հաղթում ես, ուրախանում ես, քեզ զգում ես հաղթած, այդ հաղթանակի ծեսը անում ես ու արդեն կարա հանգիստ ապրես, լավ, ասենք մարդիկ չեն հասկանում այդ, որովհետև այդ հայրենասիրական ու ազգայինի կոնտեքստում են դժվար է այդտեղից դատողական ռեֆլեքսիվ բաներ անել, բայց մասնագիտական շրջանակները, սոցիոլոգիան ու մարդաբանությունը ինչ փորձ են անում այսօր իրենք հասկանան այդ երևույթը, կան ասենք տենց ծրագրեր հետազոտական, որ ուղղված են այդ ամեն ինչը ճանաչելուն, և եթե չկան, արդյոք մենք էլ մասնագետները հասարակագիտական հումանիտար ոլորտի այդ նույն ծիսականության կոնտեքստում չենք ապրում. Տեսեք, նախ էլի ձեր դիտարկումը ընդունում եմ, բայց մեր հասարակությունը այսօր ողջի հասարակություն էլ չի, այսինքն հասարակությունը ցավոք սրտի, այնքան է բովանդակության տեսանկյունից խեղված, որ ինքը նույնիսկ դժբախտության ծիսական ընկալման հարթությունից է իրեն դուրս դրել։ Մեր հասարակությունը մեծի մասամբ անտարբերների հասարակություն է, մեծի մասամբ անտարբերների հասարակություն է, որովհետև բոլոր ժամանակների բոլոր էլիտաները իրենց վերագրել են մենաշնոր ունենալու իրավունքը, այսինքն իրականում մեր բոլոր ժամանակների քաղաքական էլիտաները երբեք, ձեր սիրած խոսքը ասեմ, բնույթով համագործակցային չեն եղել, իրենք եղել են երարխիկ, իրենք եղել են բրգաձև, իրենք իրենց դիտարկել են որպես մարդկանց ճակատագրերը որոշող, լավ կլիներ, եթե մենք լինենք ողբի հասարակություն, բայց մենք հիմա մեծի մասամբ անտարբերների հասարակություն ենք, և այստեղ ամենալուրջ վտանգներից մեկը այն է, որ մենք չենք կարողանալու, կամ գոնե թե առայժմ չենք կարողանում, այդ էլի է տերմինը օգտագործեմ, գուցե այս դեպքում այնքան հաջող չի, բայց պարտության կապիտալիզացիա անել, որովհետև մեծ հաշվով գոնե թե 20-րդ դարի համաշխարհային պատմությունը, գոնե թե 20-րդ դարի պարտության կապիտալիզացիայի առնվազն երկու ֆանտաստիկ օրինակ մեր առաջ դնում է, մեկը Գերմանիան է և մյուսը Ճապոնիան, այսինքն երանի չէր, որ մենք գոնե կարողանայինք պարտության կապիտալիզացիա անել, բայց ֆխտա շատ կնա Գերմանիային այդ ամեն ինչին ամեն դեպքում օգնություն եղավ, ես նկատ չունեմ միայն Մարշալի պլանը, ես օգնություն եմ համարում նաև համաշխարհային հանրության ճնշումը իր հանդեպ, ֆաշիզմը իր մեջ ճանաչելու և այդ ֆաշիզմը իր մեջ հաղթահարելու, այսինքն իրենց ազատեցին, օգնություն եղավ, որ իրենք այդ էմոցիոնալ այդ ցիկլից դուրս գան որպես ազգ և կայանան որպես ժամանակակից ազգստեղ։ Ճապոնիայում ֆաշիզմ չկար դասականի իմաստով, բայց այստեղ պարտության մենք ֆաշիստական հասարակություն չենք, մեր դեպքում պարտության կապիտալիզացիայի ամենա առաջնային ճանապարհը պիտի լիներ
Այդ դուք ասում եք էլիտաները մտավորականություն, առաջին հերթին ինքնագնահատական է։ Առաջին հերթին գոնետ է, երկու հիմնական, մտավորականություն եւ էլիտաներ։ Քաղաքական էլիտան։ Քաղաքական էլիտաներ։ Քաղաքական էլիտան, տեսեք, ինչքան 20-23, 3 տարի անցել է։ Այո։ Պարտության քաղաքական գնահատական դերևս չի տվել։ Ինչ նկատի ունեք։ Նկատի ունեմ այն, որ պարտությունը չի կապվում ոչ ներկաների, ոչ նախկինների հետ։ Պարտությունը դիտարկվում է որպես մի որոշակի գործընթացին հաջորդած ռազմական գործողությունների տապալման արդյունք։ Պատասխանատվություն, այսինքն պատճառների բացահայտում, պատասխանատվության, տեսեք, օբյեկտիվորեն ես հասկանում եմ հետևյալը։ Կա խնդիր քաղաքական պատասխանատվության։ Այո։ Քաղաքական։ Կա խնդիր ռազմական պատասխանատվության։ Եթե մենք դրանք տարանջատում ենք, եթե մենք կարողանում ենք դրանք տարանջատել, ապա իշխող քաղաքական էլիտան անկախ նրանից, թե որքան մեծ է ռազմաքաղաքական, ռազմական էլիտայի մեղքը պարտության մեջ, առաջին հերթին պիտի կարողանա տալ եւ ընդունել պարտության քաղաքական գնահատականը եւ ընդունել։ Հիմա մեր մոտ չկա, ինչու պարտվեցինք 4-րդ ճարասյուն, 5-րդ ճարասյուն, 3-րդ ճարասյուն, վատ հրամանատարություն, թե ինչ դրանք պարտության ռազմական բաղադրիչի գնահատականներն են, ռազմական բաղադրիչի։ Բայց պարտության ռազմական բաղադրիչի գնահատականները առաջին հերթին իմ կարծիքով պիտի տան մարդիկ, ովքեր ունեն դրա բավարար ունակությունները։ Քաղաքական գործիչը չի կարող ռազմական գործողությունների վերլուծություն տալ, այնպես ինչպես ռազմական տեսաբանը չի կարող տալ քաղաքականի վերլուծություն։ Մենք ռազմական գնահատական էլ չունենք։ Հա, մեր մոտ կարծեք թե ամեն ինչը խառնվել է իրար եւ փորձ է արվում տալ ռազմաքաղաքական գնահատական։ Լավ, էդ էլ ընդունենք։ Դուք մի ուրիշ կարևոր հարցադրում եք արեցիք։ Ի վերջո, նույնիսկ այս իրավիճակում ո՞րն է տեսլական։ Ո՞րն է պետության այն տեսլականը, դեպի ուր ձգտում է գնալ այսօրվա քաղաքական իշխանությունը, կամ ընդհանրապես քաղաքական էլիտաները, ես կուզեի, եթե նաև եթե մենք գոնե դա կարողանանք բանաձևել, եթե մենք գոնե դա կարողանանք այսպես հասարակության առողջ մտածող հատվածի համատեղ ջանքերով, դա էլ կարող է դառնալ պարտության պոզիտիվ իմաստով կապիտալիզացիայի ամենաառաջին եւ ամենակարևոր քայլերից մեկը, որովհետեւ մեծ հաշվով այնպես ինչպես մենք չենք սովորել ապրել հաղթանակի հետ, մենք դեռ չենք սովորել ապրել այս պարտության արդյունքների հետ, չենք սովորել։ Ասենք երրորդ օրինակն էլ կարող են գտնել, չորրորդ օրինակը, Մխտար ջան, մենք չենք սովորել, նաև գիտեք ինչի համար, հենց ձեր ասացի պատճառով, այսինքն եթե մենք չունենք երևույթի գնահատականը, ո՞նց կարող ենք դրա հետ ապրել։ Իհարկե, մենք միայն էմոցիոնալ կարող ենք ապրել կամ անտարբերանալ։ Այո, մենք գիտեք, հասարակությունը կամ շարքային մարդը, երբ որ էմոցիաների դաշտում է, դա հասկանալի է, դա ընդունելի է, այդ մարդուն մեղադրել պետք չի, հիմա ինքը կարող է լինել այդպիսին եւ չկա որևէ հասարակություն, որտեղ մենք ունենք 100% ինտելեկտուալներ։ Իհարկե։ Բայց մտավորականության խնդիրը, այդ տերմինն էլ արդեն մտքի խնդիրը, որը ես այդ տերմինը չեմ ել չի։ Չվախենանք այդ բառը օգտագործել, որտեղ մտավորականության սովետական իմաստով չէ։ Մտքի խնդիրը, ինտելեկտուալ, հա, մտքի խնդիրը եւ գործողության խնդիրը, մտքի խնդիրը եւ գործողության խնդիրը, եթե մարդաբանական տեսանկյունից ենք մենք նայում, պիտի լինի ռացիոնալ հատույթ։ Այդ ռացիոնալ դաշտում հատույթը պիտի դառնա ենթադրաբար ձեր ասած երկրորդ գործողությունը, որտեւ այսօր հայաստանյան գիտությունը մի հիմնական մասով ինքը պետական ֆինանսավորում ստացող գիտություն է, եւ հետեւաբար այդ հատման ռացիոնալ դաշտը պիտի լինի այն, մենք հաճախ իրոք մենք չունենք, մենք տեսեք, ես շեղում եմ, բայց մենք ասում ենք գիտություն, գիտական դպրոց եւ այլն եւ այլն, բայց մինչեւ հիմա շատ տեսակետներից մենք նույնիսկ արտակարգ միջամտության, արտակարգ գործողությունների գիտական կոնտեքստում, հա, արտակարգ իրավիճակում
վարքագծի ամբողջական մշակումներ չունենք։ Արամ Վարդիկյանը որպես հետազոտող, Մխիթար Գաբրելյանը, Աղասի Թադևոսյանը ինչ անեն, գիտությունը ինքը ինստիտուցիոնալ միավորա։ Ինստիտուցիոնալ մակարդակում գիտությունը դեղատոմս չունի այսօր։ Խիտա ջան, բայց գիտեք, իմ ես ասեմ արամ, ես գնա դուք սպասում շարունակել, բայց մի միտք ասեմ, իմ կարծիքով կարող է սխալվում, բայց իմ կարծիքով ձեր ասածը գոյություն չունի, որովհետև մեր մոտ գիտությունը որպես գիտական գործունեություն ու գիտությունը ինքը ֆորմալ առումով միավորված այն ինստիտուտն է, բայց ինքը ինստիտուցիոնալ ֆենոմեն չի դարձավ։ Ինքը օրգանիկա չի, ինքը օրգանիկա չի, ինստիտուցիոնալ այն առումը, որ ասենք որպես գիտական հաստատություն, ասենք չգիտեմ, այս կամ այն ինստիտուտը կամ համալսարանը դնի իր առաջ նպատակ, չէ, ինքը ունի նպատակ, իր հետազոտական նպատակները, եւ որպես ինստիտուտ արդեն գնա այդ նպատակների հետ, եւ հիմնավորի նաեւ թե ինչի ինքը ունի այդ նպատակները, ինչով են այդ նպատակները կապվում մեր հասարակության հետ։ Մեր մոտ հետազոտությունները կամ կիսատ պրատ արվում են ակադեմիական ու համալսարանական մակարդակում, որովհետև ֆինանսավորում չկա, մարդիկ հազիվ ինչ-որ մի երկու բան են անում, կամ էլ թե չէ, ասենք օտար երկրյա դրամաշնորներով հենց այսպես ասած տրված թեմաների մեջ, ու ստացվում է այնպես, որ մենք ունենալով միտք, որովհետև ես գտնել, որ մենք գիտական միտք ունենք, ես շատերի հետ շփվում եմ, ես ճանաչում եմ մարդկանց, ովքեր ունեն շատ փայլուն վերլուծական ունակություններ, բայց ովքեր կերազեին զբաղվել այդ հարցերի ուսումնասիրությամբ, բայց չեն կարողանում միջոցների բացակայության պատճառով։ Հա, շնորհակալ եմ շատ, իշխապես հետաքրքիր ուղղությամբ նաս խոսակցությունը ու շատ ծանրացավ։ Շատ բարդացավ խոսակցությունը, իսկապես բարդա եւ բարդը ոչ միայն էմոցիոնալ առումով, էմոցիոնալ առումով ընդհանրապես բարձի սոցիոլոգիան ցինիկ գիտությունը եւ էմոցիաների հետ գործ ունի։ Պատերազմից ամիջապես հետո նույն միտքը պաստորեն անցնում է տարբեր մարդկանց գլխով, այդ թվում նաեւ իմ, եւ ես այդ պայմանականորեն ասած տրավմայի կապիտալիզացիան այդտեղ ես փորձեցի ավելացնել եւ երկար մտածում էի, թե ու գրականություն էի թերթում եւ այլն, հասկանալու համար դա իրականում ինչպես է տեղի ունենում։ Պաստորեն տրավման ինչպես այլ ընկալումներ իրողության, սրանք կոնստրուկտներ են, սրանք կոնստրուկտներ են, պայմանականություններ են, պայմանավորվածությունների արդյունքներ են, որ մենք եկեք պայմանավորվենք, որ այսպիսի բան տեղի ունեցավ մեր հետ։ Այդ պայմանավորվենք, այո, ձևակերպենք, պայմանավորվենք տրավմա, դիսականացնենք, ինստիտուցիոնալացնենք, վերնագրեր դնենք, սիմվոլիզմներ հավաքենք, դերակատարները վերցնեն, ուրեմն ամեն մեկը իր դերը իր վրա, եւ ահա այդ տրավմա, լավ։ Բայց այստեղ առաջանում է ամենակեղտոտ իրավիճակը, տրավմայի ֆունկցիան։ Տրավմայի ֆունկցիան։ Այսինքն, երբ որ ես ինստիտուցիոնալացրեցի տրավման, այստեղ ես մի դիտարկում եմ։ Այսինքն, համաձայնենք, որ տրավման, եթե չենք ինստիտուցիոնալիզացնում կամ չէ, իրան չեն կոնստրուկցիա, չէ, ինքը մեկա կա։ Այսինքն դուք չեք կարող, այստեղ պիտի, այստեղ պիտի բացարձակապես կոնստրուկտա, ինքը երևույթը իրականության մեջ կա։ Այստեղ պիտի ինքը դառնա կոնստրուկտ կախված, նայեք ինչպես է իրեն արդեն սարքում, հա, ասում ենք, այսինքն վա ինչ ափսոս էր, սա մի հարց է։ Եթե մշակութացնում ենք դա, եւ խոսում ենք մշակութային տրավմայի մասին որպես կոնստրուկտի, ամենայն հավանականությամբ սա ուրիշ հարց է։ Ես մի հատ փոքր բան ասեմ, որ հասկանանք կոնկրետ ասնենք շրջակից։ Նայեք Արամ ջան, ես ինքս այս թեմայով ունեմ մի հետազոտություն, որը նաև ուղղված է տրավմայի ուսումնասիրությանը անհատական մակարդակում, ոչ սոցիալական։ Այստեղ շատ էական մի բան, այս ինչ եմ ասում, ինքը կա իրականում։ Մարդիկ կոչվել են իրենց աշխարհները, նրանք հատկապես ովքեր որ փախել են, ասենք օրինակ տեղահանվածները, նրանք ովքեր զոհեր են տվել ընտանիքից, իրենց մոտ փլուզված աշխարհներ են, սրանք մենք չենք կարող չանվանել տրավմաներ, սրանք ռեալ տրավմաներ են, այլ բան թե ինչպես են դրանք ձևակերպվում եւ կոնստրուկտի մակարդակում, հա, կառուցարկվում։ Առանց խոսք լրիվ համաձայն եմ, լրիվ համաձայն եմ, եւ հավանաբար պետք է խորությունը չափել եւ հավանաբար պետք է տիպականացնել եւ այլն, բայց ինչ ոչ մենք նասած մի զրույցի ժամանակ պատերազմի տրավման մնաց ընտանիքներին, որոնք կորցրեցին իրենց երեխաներին։ Ահա տրավմաներից մեկը։
Այդտեղից դուրս չեկավ եւ մինչեւ այսօր դուրս չի եկել եւ գուցե դուրս կգա թե չէ ուրիշ հարցը։ Դրա համար ես տարա տրամային ֆունկցիոնալությանը։ Տիպականությունից իհարկե կախված։ Ցուցակում ենթադրենք մենք սկսում ենք էմպիրիայից ոչ թե տեսությունից։ Ցուցակում հողի կորուստը, Արցախի կորուստը, Հայաստանի կորուստը, դրանք այդ ցուցակում տրավմաների առավել ինտենսիվից մինչև պակասը կա ինչ որ տեղ։ Այո, կա։ Ակնհայտ ես կարո ինչ եմ ասում, այո, կա, որտեղ ես դրա հետ կապված էլի հետազոտական աշխատանք ունենք մոտ 70 որակական խորացված հարցազրույցների, որտեղ այդ կորուստների ցանկը հստակ երևում է, էլի հստակ երևում է, բայց առաջինը չէ, չէ՞։ Որը առաջինը չէ, չէ՞։ Առաջինը ո՞ն նկատում է։ Առաջին տեղում չէ, չէ՞։ Ըստ սարսափի, ըստ ողբերգության, ըստ մազեր պոկելու, ես ասեմ կորուստների ցանկում ամենամեծ կորուստները որոնք են մարդիկ նշում, շատերը մեր հետազոտության մեջ, առաջինը դա երիտասարդության կորուստն է, որը շատերը ընկալում են որպես սերնդի կորուստ։ Հիմա միգուցե դա թուլացել է, բայց խոսքս վերաբերում է պատերազմից 6 ամիս հետո, հետաշուն այդ ժամանակ է իրականացվել, եւ երկրորդ խոշոր կորուստի զգացումը դա հայրենիքի կորուստն է, հատկապես տեղահանված բնակչության միջով։ Իսկ ոչ տեղահանված շրջանում։ Ոչ տեղահանվածների մոտ դա գնահատվում է ոչ այդքան որպես հայրենիքի կորուստ, այլ որպես հայկական տարածքների, բայց Հայաստանը բնակները դա չեն ընկալում որպես հայրենիքի կորուստ, այլ հայկական հայաբնակ տարածքներ։ Այս անծանոթ լինելով ձեր հետազոտությանը, ես միանշանակ այդ հիպոթեզը իմ գլխումս ունի։ Այսինքն տրավման մարդու մահն է, այլ ոչ թե հողի կորուստը։ Հիմա տեսնենք, մի քին այնց հետաքի ձևակերպեց, երբ որ ես է այդ հարցազրույցի դեպ անցկացում, ես ասացի ամենախոշոր կորուստը ո՞րն է դուք համարում, Արցախցի է այդ քինի դեպ, կարմիր գյուղը լավ չեմ հիշում, որ մի գյուղն է, բայց Արցախից է այստեղ տեղահանված է, ասաց մեծ սարերի կորուստը, ես մտածի ինքն նկատմի իդա սալ ձոդը բնաշխարը, ասաց բայց մեծ սարերը ես մեր երեխը կնկատում էի։ Հիմա երբ որ տրավման, տեսեք տրավման ինչպիսին է, տրավման փաստորեն, քանի որ մարդկային զոհի է տեղել, ուրեմն ավելանում են լրացուցիչ սիմվոլիզմներ, որ սա երիտասարդեր կյանքուներ ապրելու ահասարյուն կերպ եւ այլ, չեք զգում կրկնաբանություն այստեղ, կրկնության հոտ չեք զգում, որ սա եղերն է, սա սիմվոլիզմով եղերն է։ Հիմա եկեք տեսնենք եղերնի կապիտալիզացիան, այդ կապիտալի արտիկուլյացիան, ինքը ինչքանով է ֆունկցիոնալ կոպի էլի կրկնեմ այդ բառը, հողերի հետ բերման հետ ինչ կապ ունի դա։ Հողը կորավ ու կորավ, եկեք այդ հողի իմաստավորումը մի հատ հասկանանք, Արցախը, այսինքն պատերազմը, ազգային պատերազմը հայտարարվեց առաջին փուլում այո սիմվոլիզմներով, բայց հիմա դա տափակացնենք, եթե կարելի է այդպես ասել, հողացնենք դա, այսինքն ինչ որ աշխարհագրականացնենք, ինչ որ մի տեղ է դա, Հայաստանի քարտեզի մեջ չէ դա, զուգահեռ տեղի ունեցավ այստեղ մեծ խնդիրներ, երբ որ մարդը պիտի իր ինքնության մեջ վերցներ ինչ որ մի մասի մասում գնացող պատերազմը հանունի համար։ Մեկ էլ երկրաշարժ, Հայաստան ինտելեկտուալ էլիտան գտնվում է Երևանում, ինտելեկտուալ հայկական էլիտան նաև ասկայնական էր, որոշ չափով սա նույնպես գտնվում էր Երևանում, Հայաստանը միայն Երևանը չէր, եկեք գնանք մարզերը եւ հարցնենք ինչքանով Արցախը հոսում էր ձեր արյան մեջ ողջ պատմության ընթացքում, դրան եկեք ավելացնենք Արցախի վարկաբեկումը, ես հատուկ այստեղ բառը կօգտագործեմ Արցախի վերաձևակերպումը որպես Ղարաբաղի եւ որպես Ղարաբաղցիների, ես էլ եկեք ավելացնենք եւ խաղացնենք դա հայկական տեղական բնակչության ինքնության կոմպոնենտում, եւ այս բոլոր համեմունքներով ես ինքնությունից աստիճանաբար, հա, ինքը առասպելաբանության մեջ գուցե գոյություն ունի, բայց հերվից եթե նայեմ, երբ որ մանրադիտակով մոտենամ ես այդ ինքնությանը, դրա այդտեղ ինչ որ առանձնապես ոչ մի բան
չեմ գտնի։ Եվ ահա սա նաև հիմք է նրան, որ ինչի տրավման այդպես էլ չի կապիտալիզացվում, որ տրավման, տեսեք, արդյոք տրավմայի դիսպերսիա գոյություն ունի, տրավմայի ծրվածություն անգամ գոյություն ունի այստեղ, որում առաջնահերթ, որ ազգ, հող, սահման, չգիտես ինչ, չգիտես ինչ, չգիտես ինչ, այս պահին գոնե, բայց ինչի՞ է դա կարևոր, ինչի՞ է կարևոր, այսինքն կան ժողովուրդներ, որոնց տրավման կապիտալիզացնելու արդյունքում իրենք կարողացել են դուրս գալ այն ճգնաժամային վիճակից, դու Գերմանիայի օրինակը բերեցիք, այո, բայց Գերմանիայի օրինակը գիտեք, հաջողվում անել։ Ինչի՞ դա կարևոր, միգուցե շատ կարճ է, թե կարելի է ասել։ Սոցիոլոգիան տվյալի մասին գիտություն է, այսինքն ես այստեղ տվյալ պիտի բերեմ, այլ ոչ թե ասեմ, որ ինքը հրաշքով այսպես տարավ, այնպես տարավ։ Եկեք Գերմանիայի նախապատերազմական նախապարտական պոտենցիալը մի հատ հաշվի առնենք, մեկ։ Երկրորդը հաշվի առնենք նաև այն, թե ինչ կոնյունկտուրայում հայտնվեց հետ պատերազմյան Գերմանիան և որքանով էր անհրաժեշտ այն այդ կոնյունկտուրային պոտենցիալացնել, և ահա սկսվեց պոտենցիալացումը, որովհետև սահմանը վատ աշխարհի ու լավ աշխարհի մեջ անցավ ուղի Գերմանիայի մեջտեղով, և թողնել, որ վատ աշխարհը մի քայլ էլ գա այսքում, դա այսինքն դա ինքնության, փիլիսոփայության հարց չէր միայն, հարց չէր միայն, այսինքն վերականգնվող այն կեյսերը, որոնք դուք բերեցիք պարտությունից հետո, հա, ունեն փիլիսոփայություն, ինչ որ գուցե նախկին միլիտարիստական Ճապոնիայի, ես ինչ գիտեմ ինչը, բայց իրանք ունեն հստակ աշխարհակաղակական կոնյունկտուրան նույնպես, հստակ աշխարհակաղակական կոնյունկտուրա, դրան գումարենք նույն երկու երկրների մի կոմպոնենտ ևս, այս երկու երկրները զարմանալիորեն շատ ավելի ուշ սկսեցին ինդուստրիալիզացվել, դեռևս շատ ավելի վաղ, քան երկրորդ համաշխարհային պատերազմներ, բայց մեկ էլ մի պահ իրենց ինդուստրիալիզացիայի տեմպերով Ճապոնիան ուղղակի չտեսնված նվաճումներ ցույց տվեց, և 20-րդ դարի ամենասկզբին Ռուսաստանի հետ մտավ պատերազմի մեջ, որը արդեն ինդուստրիալիզացիայի հոտուն էր, ընդ որում դրանից տասնամյակներ առաջ էր արել այն հեղաշրջումը, որ Ֆրանսիան արել էր 18-րդ դարի վերջին։ Հա, այդ ամեն ինչ, դա պրոյեկտ ենք մեզ վրա, ինչ ասեցի։ Այդ նույն խոսեցինք, որ տրավման ոնց որ թե չի արդյոք, չի կապիտալիզացում, այստեղ դուք կոչ արեցիք, որ պետությունը դիրքորոշում պիտի հայտնի, քաղաքական դիրքորոշում պիտի հայտնի սրա հետ կապված, հա, այտենց ասեցիք, այսինքն խոսքը վերաբերում է նաև քաղաքական գնահատական տա ձևակերպում պատճառների, ասել են, որ իշխանությունը, իշխանությունը պիտի տա պարտության քաղաքական գնահատական, երբ որ խոսում են գնահատական տալու մասին, ինչ են ակնկալում, որ պետքա դա լինի, իմ կարծիքով գնահատականը դա ոչ թե պարզապես ինչ որ մի խոսքը օդի մեջից վեցված գնահատական, այլ գնահատականը դա դատողական, վերլուծական, քննադատական աշխատանք է, որը իրականացվում է տարբեր տեսակի մասնագետների ներգրավման միջոցով, որպեսզի գնահատականը դա իրականության, իրական պատճառների բացահայտումն է, որովհետև ինչի համար ես դու գնահատում մի բան, եթե գիտնական ես մեկ է, որպեսզի դու, չէ, որ քաղաքական վերնախավ եմ, ուրեմն գնահատում եմ որպես քաղաքական ինստրումենտ, այսինքն իմ գնահատականը պիտի լինի հետագայում քայլերի քաղաքական ինստրումենտ, իսկ քաղաքական կոնյունկտուրան ո՞րն է, ես չգիտեմ։ Եթե ես այս դիտքից եմ ուզում առաջարկում քննարկենք, հա, նայեք, քաղաքական նության նպատակը, չէ, ինքը իշխանության, քաղաքական ուժի նպատակը իշխանության գալն է, բայց ինքը ամբողջ խնդիրն ունենալն է, ինչի է, ինքը, ինչի է պետք, որ ինքը գա իշխանության, որովհետև պետք է, որպեսզի ինքը, դա կակրաս պարզ է, չէ, ինքը եթե ձևավորի արժեքներ, այո, եւ ձևավորել է, այսինքն քաղաքականության նպատակը վերջին առումով արժեքները ձևավորում է այնպիսի արժեքների, որոնք օգնում են, որ հասարակությունը եւ պետությունը զարգանան, այս տեսանկյունից է ինձ թվում Մխիթարի ասած այս սական առումով, այո, այո, այսինքն մենք պետք է գնահատական տանք, որպեսզի հիմքեր ստեղծենք մեր համար պարտությունից հետո զարգացման պլան մշակել եւ քայլել դեպի որպես ազգեպետություն, դեպի զարգացման, ես ճիշտ եմ ձեզ հասկացել, թե չեմ, եղբայր, այո, տեսեք, հիմա եթե
ca ինչ-որ մի հատ կետ։ Մենք այդ կետից պիտի շարժվենք առաջ։ Այո։ Եվ փորձենք ամփոփել, որտեղ արդեն ժամանակը թռան է։ Այո, կա քաղաքական ուժ, որը պարտությունից հետո նաև ընտրություններում հաղթելով վերարտադրվել է։ Այո։ Հիմա թող խոսքը վերաբերում է քաղաքական գնահատականին։ Այդ ուժը վերլուծելով ձեր ասած, արամի ասած, տարբեր տվյալներ համադրելով, ասի, որ մենք ամեն ինչ արել ենք ճիշտ, բոլոր այն քաղաքական քայլերը, բոլոր հայտարարությունները, բոլոր գործողությունները, բոլոր ռազմավարական եւ ոչ ռազմավարական դաշինքները, դաշնակցությունները, պայմանավորվածությունները եւ այլն եւ այլն, ըստ մեր քաղաքական գնահատականի արվել են ճիշտ եւ մեր պարտության հիմնական պատճառը բայց հիմնավորված եւ փաստարկված։ Դա ռազմական խունտայի դավաճանական գործողություններն են, որպեսզի կարողանա նաեւ ապացուցել դա, ոչ թե հայտարարել, այլ նաեւ ապացուցել։ Բայց այդ գնահատականը ինքը պիտի ունենա քաղաքական տեսանկյունից, արժեքային տեսանկյունից, գաղափարաբանական տեսանկյունից նպատակ։ Այո։ Եվ քաղաքականի նպատակը պիտի լինի այն, որ ժողովուրդ ջան, այն որպեսի 20 տարի հետո էլ, 5 տարի հետո էլ կամ 1.5 տարի հետո էլ մենք չունենանք նույն ժառանգստանը, չպարտվող պետություն, մենք ունենանք չպարտվող հասարակություն, սրանք են մեր գործողությունների առաջնահերթությունները։ Այ եթե ես այս գործողությունը անում եմ, սա որպես առաջնահերթություն անում եմ այս հիմնավորման, որպեսզի ես հասկանամ, որ Երևանի կենտրոնում ծառը կտրելը եւ սակուրայով փոխանինելը, դա ինքը ինչ որ ընդհանուր նպատակադրման մեջ տեղավորվող գործողություն է, որպեսզի ես հասկանամ, որ անվտանգային տեսանկյունից խնդիրները իրապես լուծվում են, որովհետեւ օբյեկտիվորեն ասֆալտապատումը, սուբվենցիոն տարբեր ծրագրերը եւ այլն, որ արվում են, մեծ հաշվով հա նպաստում են անվտանգային խնդիրների լուծմանը, բայց երբ անվտանգային խնդիրը հայտարարվի առաջնահերթություն, այսինքն պիտի իշխանությունը ասի, որ համալի մտածման արդեն, այո, ես վերլուծել եմ եւ տեսել եմ, որ իմ ուժը կներեք, պատումա էսսս տեսանկյունից անվտանգային խնդիրներ ստեղծելու ներողություն լուծելուն, այդ անվտանգային խնդիրների լուծմանը միտված գործողություններից ամենաառաջինը այն է, որ բարձրագույն կրթության համակարգում ես սահմանամերձ բոլոր գյուղերի, բոլոր ուսանողների համար ուսումը դարձնում եմ անվճար մի պայմանով, որ ինքը բուհը ավարտելուց հետո գնա բնակվի 3 տարի իր գյուղում։ Ախպեր, թող գնա Կովպայ, թող գնա Էշպայ, թող գնա Խոթընձի, բայց ես հայկական գյուղում ունենամ բարձագույն կրթության գերանդի քաշող։ Ես դա կհասկանամ։ Ես դա կհասկանամ։ Կամ աշտարակի քաղաքը գնահատականի բացակայությամբ պայմանավորված գործողությունը Հոսքով չի։ Ես մի խնդրանք ունեմ, եկեք ամփոփենք, որովհետև չէ, ես խոսքը չեմ ասում։ Խոսակցությունները բավականին ասելով նկատի ունեմ։ Ես էսել մի ռոպեանոց ամփոփում անեմ, հա, պարզապես որ գուցե այնքան էլ մեջս կիսած չմնա։ Այո, ոնց որ թե ուզում ենք ինչ որ քաղաքական գնահատական։ Բայց այստեղ իրար հետ չխոսող մեր իշխանության ձեռքում, Հայաստանում իրար հետ չխոսող երկու օրակարգ առաջացավ։ Առաջին օրակարգը, որը զատած պատերազմից եւ Արցախյան խնդրից, այդ օրակարգը քիչ թե շատ նորմալ պետություն, նորմալ հասարակություն սարքելն է։ Որ առումով, դժբախտաբար ծայրահեղ նեղ առումով։ Այսինքն ստեղծել հասարակություն, որը ունակ լինի, հնարավորություն լինի ընդարձակ սպառողականության։ Այս օրակարգը արդյունավետ չի։ Այս օրակարգը հրաշալի արդյունավետ օրակարգ է։ Տեսեք, որևէ տվյալներ, զբոսնեք անգամ, եք տեսնեք արդյունավետ օրակարգ։ Իշխանական դիրքորոշումը այս օրակարգին է առաջին հերթին խփում։ Այս օրակարգը իրացվում է, արվում է եւ այլն։ Այս օրակարգի մեջ ինչ կփում թե նպաստում։ Նպաստում, նպաստում է, կփում է։ Շարունակաբար, շարունակաբար կրապաշտության մակարդակի կաղոտը կրկնելով է։
Այս օրակարգի մեջ մեկ էլ հայտնվել է եւ նախկինում առանձնապես սորական մարդու առօրյականության հետ առնչություն չունեցող, բայց քաղաքական իշխանության մի ոտը կանգնեցնելու տեղ օրակարգը Արցախյան այլանդակված, տրավմավորված եւ արյան մեջ թաթախված։ Այստեղ երկու օրակարգ կա։ Երբ որ մենք խոսում ենք անվտանգության մասին, որի հետ անվտանգությունը կապենք։ Եվ քաղաքական, ես դրա համար եմ ասում, ես վախենում եմ, որ իշխանությունը հանգարց կտա քաղաքական գնահատական, որովհետև այդ քաղաքական գնահատականը իսկ ով ասել, որ այն ինչ որ իմ դուր չի գալու, դա նույնպես քաղաքական գնահատական։ Ով ասել, որ քաղաքական գնահատականը հետևյալում է, որ անվտանգությունը ժողովրդյան արխային ամեն ինչ ապահովված է, դուք ատամ չունեք, ձեզ էլ չեն կծելու։ Նայեք, ես մեր այս ամբողջ խոսակցությունից իմ հիմնական եզդակացությունը գիտեք որն է, իմ հիմնական եզդակացությունն է, որ պետք է երևի թե առաջիկայում փորձել շատ լուրջ մի աշխատաժողով կազմակերպել, որտեղ ես տեսնում եմ, որ հարցը քննարկման խիստ կարիք ունի, եւ ոչ միայն պարզապես քննարկման, այլ այդ քննարկման արդյունքում մտքերի զարգացման։ Եվ եթե դա չանի հասարակագիտական միտքը, ինձ թվում է ուրիշ ոչ ոք չի անի։ Ցավոք մեր ժամանակը կարճ է, ես գիտեմ, որ դեռ շատ խոսալու բան կա, բայց այսքանով դադարեցնենք, չվերջացնենք, դադարեցնենք հետագայում միգուցե խոսակցությունն արի շարունակելու հույսով։ Շնորհակալություն, որ եկաք, շնորհակալություն հետաքրքրությամբ։